Ժողովուրդ օրաթերթի տեղեկություններով ազգային ժողովի Միքայել Խմբակցությունը որոշել է օգոստոսի 5-ին չորեքշաբթի օրը խմբակցության նիստ հրավիրել։ Ըստ մեր աղբյուրների նիստը թեժ է լինելու, քանի որ նախատեսվում է վերջնական հստակեցնել թե սահմանադրական դատարանի դատավոր Վահրամ Ավետիսյանի թեկնածությունը, ինչպես պետք է քվյարկի խմբակցությունը։ Բանն այն է, որ տարբեր падգամավորներ խմբակցության ղեկավարությանն արդեն հայտնել են, թե դեմ են Վահրամ Ավետիսյանի թեկնածությունը ու իրենք այդպես էլ քվյարկելու են, եւ հենց դրանից հետո որոշում է կայացվել կրկին հավաքվել հասկանալու համար, թե ինչպես պետք է վարվեն, ինչպես անել միասնական դիրքորոշում ունենալու համար։ Մեր տեղեկություններով խմբակցության մի խումբ падգամավորներ վատ են տրամադրված Վահրամ Ավետիսյանի նկատմամբ։ Խնդիրն այն է, որ Վահրամ Ավետիսյանին առաջադրել է Հայաստանի Հանրապետության կառավարությունը ու իշխանական խմբակցության մի մասը սահմանադրական դատարանի անդամ Վահե Գրիգորյանի լոբինգով կարծես թե մտադիր է երկու տարբերակ առաջարկել՝ կամ փոխել թեկնածուին, կամ իրենք դեմ են արտահայտվելու։ Թե խմբակցության նիստում քննարկումներից հետո ինչ եզրահանգման կգան Միքայելականները դեռևս պարզ չէ, հավելենք, որ Վահրամ Ավետիսյանի հետ հանդիպման ժամանակ շատ падգամավորներ չէին էլ թաքցրել, որ ավելի շատ բացասական են տրամադրված նրա հանդեպ, իսկ մի մասն էլ ասել է, ոնց որոշի վարչապետը, այդպես էլ կվարվենք։